շարունակական շնորհակալ։ Շնորհակալություն Արմեն Գալջյան։ Շնորհակալություն, հարգելի պարոն քաղաքապետ, հարգելի ավականու անդամներ։ Նախ ուզում եմ անդրադառնալ ընդդիմության նախագծից, քանի որ ասում եք, չեք քննարկում մեր նախագիծը ապօրինաբար, իրականում ապօրինաբար չի, օրենքով 4 ամիս է տրված, 4 ամսում կարող է նախագիծը մուտք լինել օրակարգ, բայց մենք ձեր նախագիծը միշտ ուզել ենք քննարկել, անգամ վերջի հանձնաժողովի նիստում երբ որ օրակարգում չէր, էլի քննարկեցինք, և նաև ձեր կողմից կազմակերպված հանրային լսմանը ես մասնակցել եմ ձեր կողմից ուղարկված հրավերով։ Հիմա ձեր նախագծի մասին, դուք ասում եք 100 դրամ ենք մենք առաջարկում թողել, ոչ, դուք չեք առաջարկում թողել 100 դրամ, և ես նախորդ նիստում եմ ասացի, նույնիսկ եթե դուք շատ ուզեք, չեք կարող դեմ լինել, որովհետև ուզենք թե չուզենք, այդ ծախսը ավելանում, ուղղակի դուք առաջարկում եք, որ այդ 100 դրամից ավել եղած ծախսը վերցնեն այլ տեղից, որը նույնպես քաղաքացիների կողմից ձևավորված հարկերի և դուրքերի արդյունքում է ձևավորվում, այսինքն դուք ասում եք ուղղակի ոչ թե քաղաքացու ես գրպանից վերցնենք, այլ այս մյուս գրպանից վերցնենք, այսինքն 100 դրամ թողնել դուք չեք առաջարկում, ուղղակի այլ աղբյուրներից եք առաջարկում վերցնել, որը որ էլի բերա լինելու այսպես թե այնպես, և նաև երբ որ ասում եք, որ միակ իշխանությունն եք, որը որ փոխում է տրանսպորտի սահմանը, ոչ, միակ իշխանությունը չենք, 2013 թվականին փորձեցին թանկացնել, բայց հետ կանգնեցին այդ որոշումից, որովհետև այդ ժամանակ դա կոչվում էր թանկացում, բայց մենք միակ իշխանությունն ենք, որ համ սակագիննա վերանայում, համ նոր տրանսպորտային համակարգ է վերաբերում, այդ առումով այո մենք միակն ենք։ Հիմա կապված մեր նախագծի հետ, երբ որ քննադատում եք և ասում եք թանկա, որովհետև ու հաշվում եք միայն աշխատանքային օրերը, եկեք շաբաթ կիրակի մի հատ դուրս գանք, էլի հասկանաք մարդիկ տրանսպորտից օգտվում են, թե չէ, բնականաբար ոչ այն ծավալով ինչ որ աշխատանքային օրերին, բայց եթե ձեր հաշվարկներով շաբաթ և կիրակի օրերը չկա, կամ հաշվարկում եք, որ միայն աշխատանքային օրերին պետք է մի անգամ գնան ու գա, ապա այդ դեպքում շաբաթ կիրակի ինչ ենք տրանսպորտը շահագործում, եկեք չշահագործենք տրանսպորտը, շաշխատի շաբաթ կիրակի օրերին, եթե ոչ մեկ չի նստում, ավել լավ, այդ դեպքում էլ ծախսերը կկչանան, վարելիքը քիչ կլինի, մաշվածությունը քիչ կլինի, եթե դուք կարծում եք, որ չկա շաբաթ կիրակի երթևեկող, այդ դեպքում առաջարկեք, որ շաբաթ կիրակի ընդհանրապես տրանսպորտ չլինի, բայց ըստ էմ ծզման չեք առաջարկի։ Կապված թալանի հետ, հարգելիներս, եթե մենք ուզենայինք թալանով զբաղվենք, մենք սենց նախագիծ չենք բերի, որովհետև գործող համակարգը թալանով զբաղվելու լավագույն համակարգն է, երբ որ չկա միասնական տոմսային համակարգ, չկա վերահսկողություն այդ 100 դրամների վճարման վրա, դա լավագույն համակարգն է թալանով զբաղվելու, և եթե այն թվերը, որոնք որ մենք ասում ենք, այսինքն 550,000 պետք է լինի, բայց այսպայն 369,000-ն ենք կարողանում հավաքագրելու ստվեր կամ մնացածը, եթե այն ստվերի գումարը հաշվենք, ամեն օր մի 10 միլիոնից ավել հաստատ գումար ակազում է, եթե թալանով զբաղվենք, իխի ենք բերում 10 միլիոն ամեն օր, կթալանենք, կհարստանենք, ոչ էլ սենց նախագիծ կբերենք, ոչ էլ դուք կքննադատեիք, ոչ էլ մեզ հանրության ինչ-որ հատված կքննադերեմ, եթե թալան զբաղվենք, ինչներից է պետք էս նախագիծը։ Եվ նաև հեռվի մասին, որովհետև ես նախորդ նիստում եմ ասեցի, այսօր մենք այս որոշումը այսօրվա մասին չէ, այս որոշումը հետոյի մասին է, 2020 թվականին ենք ձեռք բերել առաջին ավտոբուսները, շահագործման ժամկետը 10 տարի է, այսօր 2024 թվականն է, այսինքն 6 տարուց մենք նորից պետք է ավտոբուսների գնման պրոցեսի մեջ մտնենք, այսինքն մեզ նորից գումարը պետք լինելու, հիմա մենք այս 170-ը կբերենք, մի քանի տարվա մեջ կփորձենք բերել էլեկտրական ավտոբուսները, միջև դրանք բերենք հորով մորով անենք, այսպես ասած, գալու է մյուսները փոխելու ժամանակը, ու սա անվերջ պրոցեսը ամբողջ աշխարհում, հետևաբար պետք է մտածել ոչ թե այսօրվա մասին, այլ վաղվա մասին, և վերջում է, եթե ինչ-որ բան չեմ հորացա ասեի, կապված, քանի որ փորձագետի մասին խոսվեց, վերջում էլ մենք մի հատ փորձագետի ազատ հաստիք ունենք, եթե կարիք կա, կարող ենք վերցնել մեզ մոտ ֆրակցիայում այդպիսի փորձագիտական եզրակացություններ կտա, շնորհակալություն։ Ֆրակցիաների անուններից ելույթներ, հանրային ձայնից Վահե Եսայան։